Դու այսօր ներկայ եք Նեմեսի հուշարձանի մոտ այսեր Իսայանի նստածույցին, որը ըստ էության այսօր ամփոփիչ օրն էր, հա? Ինչ կասեք այս նախաձեռնության մասին եւ պաստորեն եկել եք ձեր զորակցությունը հայտնելու? Նախ ես եկել եմ իմ շնորհակալությունը հայտնելու, ավելի ճիշտ ես խոնարհվում եմ մեր բախտակից, ես դի ժողովրդի առաջ ես շնորհակալություն եմ հայտնում մեր սիրելի այսերին, որը նաև իմ գրչակից ընկերոջ քրոջ տղան է ու իր քերին հայտնի է, բավականին հայտնի գրող է, թե եզդիական համայնքում եւ թե հայերիս մեջ, Ալեխանե մամեն է, դա նա հիշատակի առաջ եմ խոնարհում, ցավոք սրտի ինքը մեզ հետ չի հիմա, եւ իմ շնորհակալություն եմ հայտնում մեր բախտակից Եզդի ժողովրդի նման մարդիկ ծնելու եւ մեր թիկունքին մեզ սատար կանգնելու համար։ Ուզում եմ ասել, որ ես մտածված եմ եզդիական դրոշի մոտ կանգնել, իմ հետևում Նեմեսիսի արձանն է, որը կարծում եմ ունի բավականին ազատ տեղեր, եւ մենք ազատամարտիկները սպարտավոր ենք այդ ազատ տեղերը լցնելու, որովհետեւ մեր երկրում այսօր են նստած է թուրքը, թուրք դավաճանը, ավելի ճիշտ հայախոս թուրք դավաճանները, եւ հույս ունեմ, որ պատիվ կունենանք այս բաց թողած տեղերը մեր անուններով լցնելու, եւ Եզդի ժողովուրդը ի տարբերություն քրդերի միշտ 15 թվից սկսած բախտակից է եղել մեզ, քրդերը մի անգամ եղել են թուրքական կողմնակից, մի անգամ հակառակը, իսկ մենք միշտ եղել ենք, Եզդի ժողովուրդը միշտ եղել է մեզ հետ, մենք միշտ համաունչ ենք եղել, սկսած Ջահանգիր աղա, Անդրանիկ փաշա համատեղումից, որոնք որ միասին մի բռունցք ձեր ձեռքի, որտեղ միշտ ունեցել ենք նույն ճակատագիրը, միշտ ապրել ենք նույն հողում, նրանք եղել են մեր հայրենիքում ապրող, չասեմ փոքրամասնություն, բայց անկախտելի մասը, եւ ունեցել ենք նույն կենցաղը, նույն ճակատագիրը կիսել ենք, ու իրենք անդավաճան մեր ժողովրդի հետ են եղել, նորից եմ ասում, ի տարբերություն քրդերի, որոնք այժմ մեզ թշնամի չեն համարվում, բայց եկեք անցյալը չմոռանանք, դավաճանողը մի անգամ, դավաճանում են երկրորդ անգամ, իսկ եզդիները միշտ հավատարիմ են եղել մեր ազգին, մենք միշտ ընդունել ենք իրենց ավելին, քան փոքրամասնություններին ուրիշ մեր ազգում, ու հույս ունեմ, որ Սլոյանը վերջին ես պատերազմի ժամանակ նորից վերհաստատեց իր արյունով այդ ճշմարտությունը, մենք ունենք մի հայրենիք, մենք պայքարում ենք այդ հայրենիքի համար, ու մեր այսերին շնորհակալ եմ, որ կանգնեց այսօր, ես որպես կիսով չափարձակցի եմ նաև շնորհակալ, որպես ազատամարտիկ եմ շնորհակալ, որպես գրող եմ շնորհակալ, եւ իմ ազգի անունից ինձ իրավունք եմ վերապահում ասելու Եզդի ժողովրդին, մենք ձեզ հետ ենք միշտ, մենք էլ ձեր պահանջատերն ենք, ձեր կոտորածների համար աշխարհի առաջ, եկեք ուսուսի, թիկունք թիկունքի, վերջապես մենք միասին ուժ ենք, ու եկեք այդ երբեք չմոռանանք, պահպանենք մեր միատեղ հայրենիքը, պաշտպանենք այն, ինչպես առեսօր ենք պաշտպանել, ու թող լալեշը ձեզ լինի օգնական։